Փրկիր ինձ, գթած, լսիր, ողորմած, մարդասիրաբար ներիր ինձ, ներող, խնայիր, երկայնամիտ, պաշտպանիր, ապավեն, բարերարիր, հզոր, ազատիր, ամենակալ, կյանք տուր, նորոգող, վերականգնիր, ահավոր, լուսավորիր, երկնային, բժշկիր, ձեռնհաս, քավիր, անքնին, պարգևատրիր, առատաձեռն, շնորհազարդիր, աննախանց, հաշտվիր, անախտակիր, ընդունիր, անօխակալ, ջնջիր պարտքերս, օրհնյալ, երբ հասնի վերջին օրս թշվառ, և ես հառեմ աչքերս տեսնելու վտանգները կրկնակի, քո փրկությունը տեսնեմ թող, հույս և խնամակալ։